Կապանից դեպի 6 գյուղեր Ճակատեն, Շիկահող, Սրաշեն, Ներքինհան, Ծավ, Շիշկեր տանող այլընտրանքային կոչվող ճանապարհներով երթևեկելուց հետո մարդու իրավունքների պաշտպանը հայտնեց ադրբեջանական զինված ծառայողները դրանք վերահսկում են։ Որոտան տանող այլընտրանքային միակ ճանապարհը նույնպես ադրբեջանցի զինծառայողների անմիջական դիտարկման տակ է։ Սա նշանակում է, որ այլընտրանքային ճանապարհները դժվարանցանելի լինելուց բացի նաև վտանգավոր են։ Որպես այլընտրանքային շահագործվող ճանապարհն օբյեկտիվորեն չի լուծում իրավունքների զանգվածային խախտումները վերացնելու հարցը, որ առաջ է եկել ադրբեջանական իշխանությունների նրանց զինված ծառայողների անօրինական արարքների հետևանքով։ Լուծված չէ ամենագլխավորը, երաշխավորված չեն մարդկանց կյանքի իրավունքը, անվտանգությունն ու ազատ տեղաշարժի իրավունքը, մյուս կենսական իրավունքները։ Գորիս Կապան միջպետական ճանապարհին ադրբեջանական մաքսային վերահսկողությունից բացի կլինի նաև հայկական հսկման կետ։ Մաքսային ծառայողներն այս պահին տեղակայված են այլ պետական մարմինների տեղակայման վայրերում, թե որտեղ են դրանք, պետք նախագահ Ռուստամ Բադասյանը չասաց։ Մաքսային ծառայողները արդեն իրենց ծառայությունը իրականացնում են այդ հատվածներում։ Իհարկե բուն գործառույթներին հարցը չի հասել, այսինքն դա այն դեպքերում կլինի, երբ որ համապատասխան ինչ-որ մեքենա հատի Հայաստանի սահմանը և այդտեղ մաքսային հսկողություն իրականացնելու անհրաժեշտություն առաջանա, բայց մաքսային ծառայողները արդեն տեղակայված են և որոշակի աշխատանքներ ենք տանում, որպեսի իրենց համար աշխատանքային պայմաններ ավելել ապահովենք այդ հատվածներում։ Մաքսակետեր հայկական կողմը նույնպես կունենա շենք, շինություն չի լինի, բայց կլինեն հատուկ հարմարություններ, որոնք այժմ ձեռք են բերում։ Ռուստամ Բադասյանը չկարողացավ պատասխանել լրագրողի այն հարցին, թե կարող են ադրբեջանական մեքենաներն անցնել հայկական կողմ ու մաքսազերծվել։ Հայաստան Դաշինքի պատգամավոր Վահե Հակոբյանը վստահ է, որ Գորիս Կապան ճանապարհին նաև հայկական մաքսակետեր տեղադրելու առավել ևս հետագայում ադրբեջանական մեքենաները մաքսազերծելու մասին հայտարարությունները գործի չեն վերաբերվում։ Գորիս Կապան ունի երկու ճանապարհ, Ժորժ ջան։ M2-ը, որ այսօր վերահսկվում ադրբեջանցիների կողմից, եւ փակ է այս պահին։ Եվ գիտեսրեք, որ ադրբեջանցիները այնտեղ բենզինալսականներ են կառուցել։ Հիմա որ մաքսաս կետի մասին է խոսքը մեր կողմից, որ ադրբեջանի մեքենաները գան իրաց ճանապարհ մտնեն, իրաց տարածքից այսինքն մտնեն մեր ճանապարհ ու դուրս գան դեպի Հայաստան, այդտեղ մաքսազերծվեն, այդ ոնց է պատկերացնում։ Վահե Հակոբյանը չի բացառում, որ իրանցի վարորդները ադրբեջանական վերահսկողության տակ անցած ճանապարհահատվածից կարող են օգտվել իրենց մեքենաներն էժան բարելիքով լիցքավորելու համար։ Հայաստան խմբակցության պատգամավորը վստահ է, որ հայերն իրենց ճանապարհները կկարողանան վերադարձնել միմիայն այս իշխանության հեռացումից հետո։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։